Մի շարք երկրներից մեդիա ոլորտի մասնագետներ Հայաստանում են։ Հանրային հեռուստաընկերության նախաձեռնությամբ Երևանում անցկացվում է Եվրոպական հեռարձակողների միության երկօրյա մեդիա գագաթնաժողովը։ Այն բացառիկ հնարավորություն է Հայաստանը ներկայացնելու որպես եվրոպական մեդիա կենտրոններից մեկը։ Առաջին անգամ Եվրոպական հեռարձակողների միությունը անցկացնում է մեդիային առնչվող միջոցառում Հայաստանում։ Մինչ այս մենք Եվրոպական հեռարձակողների միության հետ 3 տարի առաջ անցկացրեցինք մանկական Եվրատեսիլի 20-ամյակը Հայաստանում եւ հիմա սա ըստ էության առաջին միջոցառումն է, որը մեդիային է առնչվում, այսինքն մեր ոլորտին է առնչվում եւ շատ կարեւոր է, որ 36 երկրների հանրային հեռուստաընկերությունների ղեկավարներ եւ գործընկերներ այցելել են Հայաստան մասնակցելու այս մեդիա գագաթնաժողովին։ Գագաթնաժողովի նպատակն է միավորել եվրոպական հանրային մեդիայի ղեկավարներին ու ոլորտի առաջատարներին, քննարկելու մեդիա ոլորտի արդի մարտահրավերներն ու զարգացման հնարավորությունները։ Օրակարգում են թվային մեդիայի զարգացումները, լսարանի փոփոխվող կարիքները, արհեստական բանականության դերը եւ հանրային մեդիայի ապագան։ Սա մեր առաջին փորձն է նման միջոցառում անցկացնելու եւ շատ կարեւոր է, որպեսզի այն լավ անցնի, որպեսզի կարողանանք նաեւ մեր գործընկերներին արդեն տարբեր այլ ֆորմատներով նույնպես հրավիրենք Հայաստան եւ շատ կարեւոր է, որ հենց Երևանում ենք մենք քննարկում եվրոպական մեդիայի ապագան, ես կարծում եմ սա շատ կարեւոր է այդ իմաստով, որպեսզի մենք էլ նաեւ ներկայացնենք մեր տեսակետը մեդիայի ապագայի մասին, քանի որ մենք էլ մեր տեսակետն ունենք այս հարցի շուրջ։ Այս համաժողովը հարթակ է մասնագետների միջև կապեր հաստատելու, փորձի փոխանակման եւ նոր գիտելիքներ ձեռք բերելու համար։ Շատ ուրախ եմ, որ Եվրոպական հեռարձակողների միության մյուս անդամներին հնարավորություն ունենք ցույց տալու, թե որքան հարուստ է հայկական մեդիան։ Իսկապես տպավորված եմ, թե ինչպես եք հասնում երիտասարդ լսարանին, ինչ հաճախ եք հանդիպում երիտասարդների հետ։ Հաշվի առնելով, որ ունեք նաեւ երիտասարդ անձնակազմ, որը գիտի ինչպես աշխատել երիտասարդ լսարանի հետ, կարծում եմ օրինակելի եք Եվրոպական հեռարձակողների միության ընտանիքում։ Ըստ Եվրոպական հեռարձակողների միության փոխնախագահի, հանրային լրատվամիջոցները շատ կարևոր են, քանի որ աշխարհում շատ իրադարձություններ են տեղի ունենում։ Աշխարհաքաղաքական իրավիճակը փոխվում է, լրատվամիջոցները ճնշման տակ են։ Նշում է, եթե ցանկանում եք ունենալ անկախ լրագրություն, բովանդակություն, որն արտահայտում է տեղական իրողությունները, կա միայն մեկ սկզբունքային երաշխիք՝ դա հանրային հեռարձակողն է։ Կարծում եմ, որ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը հիանալի աշխատանք է կատարում։ Հավատացած եմ, որ այն նաեւ ոգեշնչում է հայաստանյան մյուս լրատվամիջոցներին, որպեսզի նրանք եւս ներկայացնեն հայկական հոյակապ մշակույթը ոչ միայն այստեղ Հայաստանում, այլև արտերկրում բնակվող հայերի շրջանում։ Յուրաքանչյուր տարի մեդիա գագաթնաժողովը անցկացվում է տարբեր երկրներում։ Վերջին տարիներին Ժնևում, Լիսաբոնում եւ Բեռլինում անցկացվելուց հետո 2025 թվականին որպես գագաթնաժողովի անցկացման վայր կհիշվի Հայաստանը։ Լիանա Խաչատուրյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։